Ես ասեմ ջրի օրը չեմ մարում, այս ջուրը չեմ մարում, ինձ չափով են տալի, հեկտարով են տալի, ոչ մի բան չենք իմա, անտերություն։ Հիմի արեք հողս նայեք, այս չորացածը մի հատ նկարի, նկարելով արի, ամենատիս դաշտը սարքել են ամենազզվակ դաշտը։ Այսինքն եթե սոխը կաշին տալիս է, այլես չի մեծացնի։ Այդ դրա գլուխը բան չի մտնում։ Նայա, ես այդ իրա ճաքերն է, ես այդ սոխի եմ, իջա գնալ, ես այդ դաշտն է, վերևից սկսում է չորանալ, այդ փողը վարկս իքն եմ մուծելու, թե իրա հերը, սենց ասեմ, Ձեր մեղադրանքում, հա? ով է պահելու, զանգել եմ երեկ ասում եմ, լսի, ինչ ազգանու դրա, Սարգսյան, ասում եմ Սարգսյան, ես քեզնից ջուր չեմ ուզեմ, եթե հանգար սոխը չորացել է, իզնից չնեղան, ասում եմ ինձ հաթատա ես տալ, բա քեզի հաթատա եմ տալի, դու ով ես, վարկս դու ես փագելու, սաղ օրը այն անգամ եկավ խապեց, ամեն շաբաթ պետք է տակ դրա մոտ, խապելով խապում է, ճամփատել եմ, հիմի ասել եմ ջուր չկա, զանգում ասում է ջուր չկա, ասում եմ չկա, բա հելինայի, այսօր եկել եմ ջուրը տվել, այսինքն եթե հենց այդ մենք ջուրը ալեմ է, հենց այդ ոտներս քաշին, այդ լրագրող բաները գնացին, այդ ջուրը էլի չկա, հերթ, ինչ հերթի մասին է խոսքը, անտերություն ասել, ոչ մի բան էլ չկա, Սարգսյանն ով է։ Սարգսյանը ջոյի դիրեկտորն է։ Ջոյի դիրեկտորը իրաց դրել են հասկացողի տեղ մեզ էլ անհասկացողի տեղ։ Դե արի այս պատասխանը դու։ Արտիզանը 25-30 լիտր ջուր չի անեմ։ Մերը պիտի 50 լիտր ջուր տա որ հանենք, բանանի։ Խապեց, փաբուկ բարձրեց, դրանից կտամ 50 լիտր կտամ չտավեց, էդի մեկ։ Արտիզանը պիտի փողի բան, այս տրասից տակի հողերը, որքաջերով մուծում եմ, որքաջերով ջրում եմ, փողն էլ տալիս եմ, տակը սելավատարը չեն մաքրեմ, կենի կցում է քաղաքապետարանի վրա, քաղաքապետարանը կցում է իրանց վրա, տակը լրիվ նեխել է, զանգել է փողերն ուրա։ Վերտենամ հələ քանի ժամ եմ ջրել ես այդ հողերը, այդ հողերի փողերը ուտում եք այդ քանի հեկտարների փողերը, դե վերտենամ ինչքան եմ մուծել ես։ Այդ դրանց համար դու ինձ մի ջուր տվել ես, այն տակը նեխացրել ես, ով է պատասխան տալի։ Ու կրակ չեք եկել ձեր ձևը։ Այսինքն ձերը միայն սոխի դաշտ, չէ, հա։ Չէ, հեսա կարտոլ էթանք տակն էլ նկարի, սելավը տակ նեխած։ Էթանք քոլ չես տենա, խոտ կտենաս մենակ։ Մենակ խոտ կտեն, մենակ փող են ուզեմ, փող ունե, արի փողը տամ խեղտվի, բայց ջուր տու։ Ավել լավա, վարկ չտան, ջուր տան, կաստե վարկ տան, ջուր չտան, ես ինչ կառավարություն, ես ինչ վիճակը։ Յանի ինչ, վարկ ես տվեց սրոտոկոսի այսինքն ջուր կա, որ ասենք չկա ճիշտ չեն կառավարում։ Ջուրից ոչ մի բան չի հասկանում ես մեր կառավարչը, ջոյի պետը։ Հիմա բերեքստը երբաթ հարցանք չկարողանա պատասխանել։ Երեք չառաջ օրը հարց էին տալի, ասում էին պամիդորը քանի ջուր է ջրվում, ասում է 10, ժողովուրդ ասի 15 ջուր է ջրվում, ասում է ձեզ 45 ջուր է տալի։ Դու փողելով ես 45 ջուր տալիս ես։ Մեկը ջրի 50 ժամ, մեկը ջմի 10 ժամ, ես էլ դու փողը տամ։ Մեկ ասում ենք մեզի չափով ջուր տվեք։ Կրիմինալ է էսի կոչվում։ Եթե ես ինձ ջուրը չափով չես տալի, Հայաստանի օրենքով ջուրը չափով է, եթե լիտրով է, ասում եմ ես ձեզ չափով չեմ տալի, չեմ կարա այսինքն չեմ կարա տամ իմ ջրբաժանները, իմ աշխատողները էթան տունը քնեն, դուք ոնց ուզում եք արեք, ամեն մի ջրի բախշիչի մոտ պետք է մի հատ ջրբաժան աշխատի, չի դրեք, ոչ մի բան չի անում, ոչ մի բան չի անում, ես ինչ կառավարությունն է, վարկը տվել են իմի ջուրը չեն տալի, վարկ ասեն վարկերը բերեք վարկեք, ոնց են փակել։ Մի հարց տամ, հիմնական պատճառաբանությունը, որ ջուր չի հասնում, Չէ, հիմնական պատճառաբանությունը հենա, որ ջուրը մեզի չափով չեն տալի, եթե չափով տան, ճիշտ կառավարվի ջուրը ավելցուկ կտա։ Պայմանագրի մեջ չափադրած իրանք հեկտարը հաշվեն տալի, որ էթան տունը քնեն, չաշխատեն։ Էտա խնդիրը։ Խնդիրը զուտ այսինքն կառավարչի մեջ է։ Հա, կառավարիչի մեջ է։ Չի կարում կառավարի։ Ինքը չի կարում կառավարի։ Զանգում ես ջրբաժանը հեռախոսը չի բեկալում։
Участքի պետը հեռախոս չի վեկալը։ Արեք, Մի հատ արեք։ ոչ գալիս է նստե ոչ չի բան։ Հիմա էլ ոչ ջուր կա, ոչ էլ բան։ Բա ինչ անենք, մենք ում դիմենք։ Երեք զանգել եմ ասել եմ այսօր ջուրը տվել է։ Ինչա գան որ նկարում են, տենա ջուր կա։ Դրա խելքը նայ, որ դուք այդհակ մի օր ասլի, ջուր էլի չկա։ Հիմա եթե Ժամավաճառ չկա։ մենք պահանջում ենք ջրնուղի պետին կանչեք։ Դո հալե փոխե թազե տնեն։ Հասկացող մարդու տնեն։ Հասկացող մարդու տնեն։ Ասում եմ, ես քեզ լավ եմ ելել, դու մի հետ լավ ես հարց ելել։ տանք իրան։ Ոչ մի ջրից չի հասկանում այդ մարդուն։ Էս ինչ երկիրը։ Պարոն Փաշինյան, դիմում եմ քեզ։ Դու վարկը տվել ես ժողովրդին։ Ինչի համար դու ջուր չես տալի։ Եթե դու ջուր չես տալի, քո վարկը տված է, մեզի ավելի վնաս է քաշնեու։ Իսկ կողքը մեզ տները ստախ են, դանը թողը քաշեմ ես երկրի։ Քեզ եմ դիմում։ Օրենքը դրած է 3 օր առաջ մեզի դիմեք։ Մենք ջուրը 3 օր հետո կարգավորը կտանք, հասկանում եք։ Ջուրը հերթով գալիս է։ Այսինքն եթե հիմա որ ջուր չկա, ջուր չեն տալի, այն մարդը 5 հեկտար պետք է ջրվի, 6 հեկտար, 7 հեկտար նոր ջուրը հասնում։ Եթե 7 հեկտարը ջրվի, այդ ջրով իրաց տված ջրով երևի 7 օրը ավել գջրվի։ Արդեն իմ բույսը կփչանա։ Հիմա մի հատ օրինակ ես սոխի դաշտը որպես կանոն, քանի օր մեկը պետք է ջուր։ 7 օրը մեկ պարտադիր։ Ամենակիչը 7 օրը մեկ։ Ամենաուշը 7 օրը մեկ։ Վերջին անգամ երբ է ջրվել այս դաշտը։ Արդեն չեմ հիշում, Վերջին անգամ դուք այդ հարցը կարաք տակ Սարգսյանին, ասեք ձեր ջրբաշխի մայծանը բերեք, տեսնենք այս մարդուն երբ է ջուր տվել։ Բայց ինքը չի կարա բերի, չի աշխատում որ բերի։ Եթե լինում լիտրով, բա ջրվորները էլ արդեն ժամավճարը խղճով են ջրում, իսկ հեկտարը հաշվի դեպքում դնումա վրեն թողում այդ տուն, այդ ջուրը կորում։ Մյուս հարևանին չի հասնում, կան ամբարեղից ջրողներ։ Դրա համար այդ գարնանից ասում ենք, այս 2-3 տարիա փոխել են այս սիստեմը։ 2-3 տարի առաջ ժամավճարով էր, այսինքն ջուրը լիտրով է ծախում։ Այս նույն նասոսը մեզի լողացնում էր։ Իսկ հիմա դրել են հեկտարը հաշվի Եթե նա կայմանը թաս դաշտերա ցույց տալի, 4 դաշտեր ցույց չի տալի։ Ես քեզ լավություն եմ արել, դու լավություն ես արել։ Բադություն ես արել։ Այդ փոփոխությունը երբ է տեղի ունեցել։ Դա արդեն մոտավորապես 3 տարի։ Այսինքն նման կեղտո տարի 3 տարի չի ունեցել։ 3 տարի մոտավորապես փոխել են, իրանց գնացել է այսի հեշտացման process, այսինքն իրանք գիտա, որ այս տարածաշրջանում կա 50 հեկտար հող։ Ամեն հեկտարը արժի 100,000 դրամ, իրանք դրել են։ Մենք համաձայն ենք, տալիս ենք 100,000։ Եթե ժամավճարով տամ, ես մուծելու եմ 130,000 դրամ, որովհետև ժամավճարով ավելի շատ է։ Բայց իրանց հեշտ տալն եմ սենց։ Իրանք այդ քնում են տունը, ասա որ այդ փողերը ուտեն։ Հետո գալիս են 100,000։ Ասա որ այդ փողերը ուտեն։ 1 հեկտարին մենք սոխի դաշտին վճարում ենք 100,000 դրամ։ Այդ 1 հեկտարը ջրելու համար, Այո։ անգամվա մասին։ Չէ, ամբողջ տարի։ Ամբողջ տարի։ Իսկ եթե նմա լիտրով ջուրը, լիտրով, մոտավորապես ես կջրեմ 130-140,000 դրամ։ 50 Բայց ես պատրաստ եմ 30-40,000 դրամ ավել մուծեմ ու սենց կռիվների մեջ չընկնեմ, իմ բույսնա չչորանա։ Ես այս դեպքում կստանամ անենց լավ ջրելու դեպքում օրինակ 10 տոննա սոխ, իսկ սենց վատ ջրելու դեպքում կստանամ 5 տոննա։ Չասրել է։ Եթե այս սոխը հիմա նկարում եք կանաչա, չէ, ինքը արդեն կլեպը, եթե հասունանում է, դրանից հետո ինչքան ջրեք, էլ ինքը չի խոշորանում։ Այնտեղ այդ դրանից հասկացող չկա։ Եթե կա, թող գա մեզի հապացուցեն։